Սիրո տոներից մինչև մարտի 8-ը Իդեալ համակարգում ստացեք լրացուցիչ 8% զեղչ սալիկների ամբողջ տեսականու համար։ Հարգելի գործընկերներ, քննարկում ենք պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների և պատմական միջավայրի պահպանության և օգտագործման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին և դրան կից օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախագիծը կներկայացնի նախագծի հեղինակ Ազգային ժողովի պատգամավոր Թագուհի Ղազարյանը։ Հարակից զեկույցով կառավարությունից կլինի նախարարի տեղակալ, արդարադատության նախարարի տեղակալ Տիգրան Դադունցը և հանձնաժողովից կրկին Ջուլիետա Ղազարյանը։ Համեցեք, տիկին Ղազարյան։ Կարող է չի տեղաշարժվում, որ խնդրեմ կամ այս կողմը գաք, կամ Շնորհակալություն, պարոն Գաբրիելյան, հարգելի գործընկերներ, ինչպես հիշում եք, մի քանի շաբաթ առաջ, մոտավորապես մեկ ամիս առաջ այս հարցը քննարկել ենք թե ազգային ժողովում, թե նկատի ունեմ հանձնաժողովում, թե լիագումար նիստում։ Ինձ թվում է բոլոր հարցերը և պատասխանները, բոլոր կարծիքներն ու դիրքորոշումները հնչել են։ Այս ընթացքում առաջարկ, մեկ առաջարկ ստացել ենք միայն, խոսքը պատմամշակութային հուշարձանների մասին է, որոնք կրոնական են և որոնց հետ կապված օտարման կամ սեփականության իրավունքի փոփոխության պարագայում պետք է համաձայնություն լինի կառավարության հետ։ Սա այն հուշարձաններին է վերաբերում, որոնք ներառված են հուշարձանների պահպանական ցանկերում, չի վերաբերում այն կրոնական վայրերին և շենքերին, որոնք ներառված չեն պահպանական ցանկերում հուշարձանների։ Վստահ եմ հիշում եք քննարկումը, որ ունեցել ենք խորհրդարանում լիագումար նիստերի դահլիճում։ Ազգային ժողովից առաջարկներ չեն եղել պատգամավորներից և խմբակցություններից, որքան էլ զարմանալի է, որովհետև գոնե բանավոր մակարդակում շատ առաջարկներ էին հնչում։ Առաջարկություն ստացել ենք կառավարությունից, նախնական տեքստում գրված էր, որ օտարման հետ կապված համաձայնության կարգն է մշակում կառավարությունը։ Կառավարությունը առաջարկում է օտարման և մերժման կարգը, այսինքն որ տրամադրման և մերժման կարգը օտարման, այսինքն և տրամադրելու դեպքում առանձին կարգ պետք է սահմանվի և մերժելու դեպքում առանձին կարգ պետք է սահմանվի։ Միակ առաջարկն է, ընդունել ենք և առաջարկում եմ նորից կողմ քվեարկել և հնարավորություն տալ շարունակել քննարկումը լիագումար նիստերի դահլիճում և ընդունել արդեն ամբողջությամբ օրենքը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, տիկին Ղազարյան։ Հարցեր տիկին Ղազարյանին։ Համեցեք, տիկին Ղազարյան։ Տիկին Ղազարյան, կարծեմ մերժման կարգի առաջարկությունը իմն էր, բանավոր հնչեցրել եմ դա, և լավ է, որ ընդունել եք, բայց մենք ունենք նաև բանավոր առաջարկներ ընդունելու ավանդույթ և կարծում եմ բոլորովին պարտադիր չէ, որ առաջարկները լինեն գրավոր, այնպես որ ընդունել եք, բայց ես նաև առհասարակ կարծում եմ իմ ելույթի ժամանակ և ոչ միայն ես, այլև շատերը հնչեցրեցին այն միտքը, որ առհասարակ այն մշակութային արժեքները, մանավանդ կրոնական, որովհետև ձեր ուղղվածությունը կրոնական կառույցներին էր հատկապես վերաբերում, առհասարակ օտարման ենթակա չլինեն, առհասարակ չլինեն օտարման ենթակա։ Իսկ ինչու՞ չեք դիտարկել այդ առաջարկությունը կամ այդ տարբերակը։ Շնորհակալություն առաջարկի համար, տիկին Գալստյան։ Այդ առաջարկը, դուք առաջարկում եք այն տարբերակը, որը նախնական տարբերակն է եղել այն գաղափարի, որը ես առաջարկել եմ կառավարությանը, սակայն այդտեղ սահմանադրականության հարց կա, եթե օրինակ խոստանաք, որ չեք վիճարկի սահմանադրական դատարանում, կարող ենք փորձել այդ տարբերակով առաջ գնալ, որովհետև այնուամենայնիվ, որքան էլ հուշարձանի մասին է խոսքը, սեփականության իրավունքի սահմանափակման ինչ որ չափ կա, որից ավելին տնօրինման սահմանափակման այս դեպքում հարց կա, որից ավելին սահմանադրական պետականության հետ խնդիրներ է առաջացնում։ Այդ հարցին երևի ավելի լավ կպատասխանի պարոն Դադունցը, քանի որ այստեղ է, որովհետև ես էլ եմ այդ առաջարկի մերժումը իրենցից ստացել, դրա համար լավ չեմ կարող հիմնավորել, որովհետև ամբողջությամբ համաձայն եմ ձեր տրամաբանության հետ։ Ինչ վերաբերում է այս օտարման եւ մերժման կարգին, ստացել եմ կառավարությունից գրավոր առաջարկը, շնորհակալություն, որ համաձայն եք, հույս ունեմ դա կնպաստի, որ կողմ քվեարկեք նույնպես։ Ես մի դիտարկում անեմ, այսպես թե այնպես մենք հուշարձանների պետական ցուցակներում, տեսեք, խոսքը այստեղ գնում է հուշարձանների պետական ցուցակներում ներառված կրոնական կառույցների մասին, վանական համալիրներ կամ պաշտամունքային կառույցների մասին, բայց ոչ սովորական պաշտամունքային կառույցների, այլ պետական ցանկերում ներառված, ինչը մի ուրիշ կարգավիճակ է հաղորդում այս կառույցներին, մեկ այլ կարգավիճակ, որ նշանակում է համազգային սեփականություն եւ համազգային ժառանգություն, ընդ որում ոչ այս պահի դրությամբ։ Մենք այս խնդրին քննարկման ժամանակ խորհրդարանական թե լիագումարի եւ թե հանձնաժողովի նիստում այս դիտանկյունից էլ ենք հարցը քննարկել եւ մանավանդ որ առհասարակ տեսակետներ հնչեցին նաեւ Մայր Աթոռը ներկայացնող տարբեր հոգեվորականներից, որ իրանք ընդհանրապես դեմ են, ուրեմն այս կառույցների, պաշտամունքային կառույցների, կոնկրետ իրենք իրենց հատվածի մասին են խոսում, եկեղեցիների, վանքերի, վանական համալիրների որևէ կերպ օտարման ենթակա դրանք պիտի չլինեն եւ նաեւ մենք չունենք փաստը, մենք չունենք փաստը, որ երբևէ որևէ այս կարգի պետական ցուցակներում ներառված պաշտամունքային որևէ կառույց օտարվել է։ Այնպես որ այսպես թե այնպես այս նախագծով մենք սեփականության իրավունքի հետ բան ունենք, որոշակի խաչաձևումներ ունենք եւ մեղանչումներ ունենք, եւ ես պարզապես օգտվելով առիթից մեկ անգամ եւս հնչեցնում եմ այն տեսակետը, որը արդեն հնչեցրել եմ, որ այս նախագիծը ըստ էության այսպես հիմք չունի, հող չունի իր տակ, որովհետեւ մենք նախադեպը չենք ունեցել, հակառակը ես այն դիտարկել եմ որպես հայ առաքելական եկեղեցու նկատմամբ սանձազերծված արշավանքի եւ նրա նսեմացման արշավանքի որ ինչ որ մի հատված, եւ այդ մարդիկ նաեւ ասում են, որ առհասարակ մենք դեմ ենք ոչ թե մերժելու կամ չմերժելու կարգերի մասին է խոսքը, առհասարակ մերժումի մասին է խոսքը, եւ ես հիմա մեկ անգամ այդ ելույթում ասեք, որտեվ հետո ես արդեն ավարտում եմ, ուզում եմ ասել, որ հարցեր տվեք, որտեվ այնտեղ կարող է պարոն Դադունցն էլ բան ասի, ավելացնելու բան ունեք, ելույթում ամբողջացնեք։ Դե ես ամփոփում եմ սրանով, ասելով, որ ընդհանրապես սա մտածածին նախաձեռնություն է, հող չունեցող եւ այսպես թե այնպես սեփականության իրավունքի հետ ինքը որոշակի մեղանչումներ ունի եւ որևէ խնդիր չի լուծում գոնե հայ առաքելական եկեղեցու ժառանգության հատվածով։ Մի հատ ճշտող հարց կարելի է, պարոն Գաբրելյան, ես լավ չհասկացա, տիկին Գալստյան, դուք որ ասում եք, դուք բան հոգևորականներից արձագանքներ եք ստացել, որ իրենք դեմ են նախագծին, թե դեմ են օտարման գաղափարին առհասարակ։ Այսինքն հիմա որ կարելի է, շատ կոպիտ ասեմ, առանց կարգավորման կարելի է առնել ծախել բան, դրան դեմ են, դրան դեմ են։ Ոչ, այդ հակառակը օտարելը բացառելի է։ Չէ, հիմա ենթադրելի է։ Չէ, ոչ, ոնց է ենթադրելի։ Ոչ, Լավ, օքեյ, հասկացա, հասկացա, հասկացա։ Պարոն Դադոնց, դուք կարձագանքեք։ Շատ լավ, տիկին Գալստյան, չէ, Ես համաձայն եմ ձեր հետ, բայց Երկուսը նույն բանն եք ասում, ավելին ասում։ որ պետական ցանկերում ներառված պաշտամունքային առարկաները եկեղեցիների եւ շինությունների մասին է խոսքը հատկապես այս նախագծում, առհասարակ պիտի օտարման ենթակա չլինեն, որպես համազգային ժառանգություն։ Շատ լավ, մենք էլ ենք դրան համաձայն։ Ավագանին կարա դա օտարի եկեղեցուն, եթե համայնքապատկան շենք է, թե չի կարա։ Չէ, այդ կապ չունի, կարա համայնքի պահպանական ցանկում ներառված եկեղեցու շենք է, որը գտնվում է պատկանում է համայնքին։ Տես դեպքեր կան հենց հիմա ընթացքի մեջ։ Օտարել նշանակում է նվիրել, կարա նվիրի։ Նվիրի եկեղեցուն, թե չի կարա։ Ձեր ասելով պիտի չկարենա։ Ես համաձայն եմ, պետք թող մնա, որը որտեղ կա, այնտեղ լինի, բայց հիմա ոնց որ դիտանկյան հարց է, էլի, ես կարծում եմ, որ մարդիկ էլ կլինեն, համաձայն չեն լինի, բայց ամեն դեպքում սեփականության իրավունքի եւ իրավատեխնիկական հարցերի վերաբերյալ թող պարոն Դադունցը ասի։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ այո հիշեցնել, որ այդ նախագիծը երբ որ դրվեց կամ քննարկվում էր մամուլում եւ մեր որոշ ընդդիմադիր գործընկերներ, ու այդ թվում այսօր էլ ասացիք տիկին Գալստյան, որ սա, չգիտեմ, եկեղեցու դեմ այդ արշավի շրջանակում է, բայց ես ուրախությամբ տենց մի քիչ զարմացա, որ այդ թվում եկեղեցին ոչ միայն կողմ արտահայտվեց այս փոփոխությանը, այլև ընդհակառակը մի բան էլ ավելի խիստ բան է առաջարկում, ասում է լեսի քիչ է, մի բան էլ ընդհանրապես արգելեք օտարումը, բայց այստեղ մի դրվագ կա, որ Տիկին Ղազարյանն ասաց, մենք կարող է այդ պետական ցանկում ունենանք այնպիսի հուշարձաններ, որոնք օրինակ եկեղեցուն չեն պատկանում կամ կրոնական կազմակերպությանը չեն պատկանում, համայնքին են պատկանում կամ նախարարության ենթակայությանը, եւ որոշում է կայացում, որ օրինակ կարող է եկեղեցին ավելի լավ է դա կառավարում, ուզում է օտարի իրան, օտարել չի նշանակում միայն վաճառել կամ վերացնել, օտարել նշանակում է, այսինքն քո տիրապետման տակ գտնվող գույքը նվիրաբերես, ասենք, եկեղեցուն, եւ եթե այդ արգելքը դնենք, հիմա կարող է ստացվի այդ փոփոխությունը չլինի, էլի, բայց այն, որ եկեղեցին համենայն դեպս այդ ձեր ասած բարձր հոգեվորականների շրջանակում դրական են արտահայտվել, ես ուրախ եմ, որտեվ հակառակն էր գնում մամուլում, որ Տիկին Ղազարյանը եւ ես բերել ենք նախագիծ, որ ուզում ենք եկեղեցու դեմ արշավը շարունակել, բայց սա փաստացի ասում եկեղեցի մի բան էլ ասում է, սա քիչ է, դրեք մի հատ էլ ընդհանրապես այդ օտարումը արգելեք, այդ եկեք հասկանանք։ Ես խնդիր չեմ տեսնում, բայց նորից եմ ասում, կարող է լինեն դեպքեր, որ համայնքը կամ նույն եկեղեցին ասում է, որ օրինակ սա ավելի լավ կկառավարի համայնքը, ուզում է փոխանցի համայնքի ենթակայության, մեկ այդ գույքը միևնույնն է, մնում է Հայաստանի Հանրապետությունում, ինքը չի կարող տեղաշարժվել, բայց տիտղոսային սեփականատերը փոփոխվում է, իսկ եթե դնենք օտարումը արգելվել է, որևէ այլ փոփոխություն չի կարող լինել, էլի։ Այդ թվում կներեք, շատ ժամանակ ենթակայության հարց է գալիս, որ օրինակ նույն կառավարությունը, գիտեք, վերջին տարիներին, ինչքան էլ դուք ասեք, արշավ, արշավ, այս երևի 4-5 տարում այդքան այնքան գումար է հատկացվել այդ կրոնական կառույցներին, պատմամշակութային հուշարձանների վերանորոգման, վերականգնման վրա, որ նախորդ 25, եթե ոչ 50 տարիներին չի հատկացվել։ Եթե ավելի շատ հետ գնանք, մի բանը սովետական տարիներին վերացվում էին, քանդվում էին։ Այսինքն, այստեղ շատ ժամանակ գալիս է նաև այդ ենթակայության հարցը, նախարարությունը ուզում է որևէ բան վերանորոգի, վերանորոգի, հա, կամ հիմնանորոգի, բայց քանի որ իրանը չի, շատ ժամանակ այդ օրենքի խնդիրն է ունենում, այսինքն գումարի հատկացման։ Խնդրում եմ պահեք վերջում ելույթում էլի, որտեվ դա համար ասում եմ, կարող այլ կարծիք ասեմ, որ ես է փոխեմ իմ կարծիքը վերջում նոր ամփոփենք։ Ես ուղղակի ուզեցի ասել, որ եկեղեցին ըստ էության դրական արտահայտվում, ասում եմ մի բան էլ խստացրեք։